Բարև ձեզ, իմ զրուցակիցն այսօր ազգային ժողովի պատգամավոր, նորընտիր պատգամավոր, ելք դաշինքի թեկնածու և քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչ Նիկոլ Փաշինյանն է։ Բարև ձեզ, պարոն Փաշինյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար և շնորհավորում եմ ձեզ, որովհետև ընտրություններին մասնակցած միակ ընդդիմադիր կուսակցություն դաշինքն էր, ով կարողացավ հաղթահարել շեմը և անցնել խորհրդարան, ընդ որում բավական լուրջ թիմով եք անցնում, ինչի համար ես անձամբ շատ ուրախ եմ։ Պարոն Փաշինյան, բայց այնուամենայնիվ փաստորեն ելքի կամ քաղաքացիական պայմանագրի Ա և Բ պլանները կյանքի կոչել չհաջողվեց, դուք չկարողացաք իրականացնել իշխանապողություն և չկարողացաք ստանալ ձայների այնպիսի քանակ, այնքան մանդատ, որպեսզի կարողանաք ազդեցություն ունենալ որոշումների կայացման կամ որոշումների չեղարկման վրա, ինչու։ Տեսեք, մենք առաջին օրվանից մեր քաղաքական գործունեության մեկնարկի ասել ենք հետևյալը, որ մենք կարծում ենք, որ ժողովուրդը մեզնով հաղթելու հնարավորություն ունի և մենք գործելու ենք այն մանդատի շրջանակում, ինչ ժողովուրդը մեզ տալու է։ Մեր ժողովուրդը տվել է այն մանդատը, որը տվել է, ընդ որում հստակ է մի բան, որ ելք դաշինքի օգտին տրված ամենքը վե արձանագրվել է, ինչպես դա տեղի էր ունեցել նախկին ընտրություններում, և գիտեք, ես շատ կարևոր արձանագրում եմ համարում, չի եղել այդպիսի մի դեպք, որ մենք ընտրություններին մասնակցենք և մեր օգտին տրված թեկուզ մի քվե կորի։ Սա ամենակարևոր արձանագրումն է և հետևաբար ժողովուրդը մեզ տվել է այս մանդատը, ինչ ենք մենք պատրաստվում անենք։ Մենք պատրաստվում ենք այդ մանդատը այն վստահության բազան, որ մենք ունենք, այդ վստահության բազան մենք կրկնապատկելու ենք, եռապատկելու ենք, քառապատկելու ենք։ Նույնիսկ այսպիսի մի ձևակերպում ասեմ, որը կարող է մի փոքր բան հնչի, հա, շատ, այսպես ասած, վեհ հնչի, բայց ես չեմ վախենում դրանից, և ես կարծում եմ, որ 122,000 քաղաքացիները, 122,049 քաղաքացիները, ովքեր ձայն են տվել ելք դաշինքին, այն անկյունակարն են, որի վրա պետք է կառուցվի այն Հայաստանը, այն Հայաստանի Հանրապետությունը, որի մասին մենք խոսում ենք, որի մասին մենք երազում ենք։ Պարոն Փաշինյան, տեսեք 2015 թվականի մարտի 11-ին մենք զրույցի ժամանակ, ես եւ դուք մեր տաղավարում զրույցի ժամանակ, դուք նշեցիք, որ Հայաստանում իշխանապողություն չի լինում, որովհետեւ չկա ինստիտուցիոնալ ընդդիմություն եւ երբեք ընդդիմությունը չի կարողացել հանրությանը ներկայացնել ծրագիր, որը չափելի է, իրականանալի է եւ ունի հստակ տեսլական։ Դուք չկարողացաք ներկայացնել, ինչու չկարողացաք համոզել ժողովրդին տալ ձեզ ավելին, քան 122,040 ձայններ, որն էր խնդիրը։ Գիտեք, մենք այնուամենայնիվ մենք խորհրդանական քաղաքական ուժ ենք հիմա և ըստ էության դաշինքի 3 ուժերից 2-ը ստեղծվել են վերջին 2 տարվա ընթացքում։ Եվ տեսեք, Հրազդանում, օրինակ, ինչ տեղի ունեցավ կամ մյուս ընտրություններին, ամենամեծ խնդիրը ընտրական պրոցեսի և ընտրական ինստիտուտի նկատմամբ ժողովրդի վստահությունն է։ Ես համարում եմ, որ կան բազմաթիվ մարդիկ, ովքեր տրվել են այդ իշխանական, ոչ պաշտոնական քարոշչությանը։ Ուկեր ասում են, ամեն ինչ որոշված արդեն ընդեղ վերևներում խոսացածա, ես 10,000 դրամը վերցրեք, ամ մեկա ձեր ձայնը ոչ մի բան չի փոխում։ Ընտրական ինստիտուտի նկատմա վստահության բացակայությունը, ես ինչ եմ ասում, ես 122,049 քաղաքացին այդ անկյունակարն են, որովհետև նրանք հավատացին ընտրական պրոցեսին, նրանք հավատացին, մենք ինչ ենք ասում մարդկանց, ասում ենք, մեր խնդիրը այն չի, որ դուք մեզ հավատաք, մեր խնդիրն էն ա, որ դուք ձեզ հավատակ, ձեր քաղաքացիական ուժին և իշխանությանը հավատակ։ Այդ 122,049 քաղաքացին գնացել ասել, ես եմ ես իշխանությունը, ես երկրի, ես եմ կայացնում որոշում և այդ մարդիկ կայացրել են այդ որոշումը։ Եվ ես ձեզ միանշանակ և վստահաբար կարող եմ ասել, որ այդ քաղաքացիները իրենց ընտրության համար հպարտանալու են և մենք ամբողջական, մեր 9 հոգանոց խմբակցությունը, առաջիկա ոչ քաղաքական և ոչ միայն խմբակցություն, ելք դաշինքը ընդհանրապես, օր ու գիշեր աշխատելու է այդ մարդկանց վստահության քվեն արդարացնելու համար և որևէ կասկած չունեմ։ Հետևաբար, ինչն է խնդիրը,
Մենք անընդհատ, այո, մենք առաջիկայում նախագահական ընտրություններ չունենք, բայց մենք առաջիկայում ունենք թիմ ընտրություններ։ Մեր խնդիրն է ապացուցել մարդկանց, որ իրենք ընտրակվեով կարող են փոխել իրավիճակ։ Մենք սա ապացուցենք այս փուլի համար։ Այ ամենամեծ պատճառը այդ, ամենամեծ պատճառը դա է, ամենամեծ պատճառը, որ մարդը չի ուզում խափված լինել, ոչ միայն քաղաքական ուժի կողմից, ինքը իր կողմից, որովհետև երբ որ մարդը գնում քվեարկում է, եվ հետո զգում է, որ այդ քվեարկության արդյունքները չեն համապատասխանում իր ընտրությանը, ինքը հետո ստացվում է, որ ինքը իրեն խափեց։ Որ պարոն Փաշտին, բայց չեք կարծում, որ ապրիլի 2-ի ընտրությունները այնուամենայնիվ ընտրություններ էին, որտեղ չկար քաղաքացու ազատ կանքի իրացման իրավունք։ Այո, տեղի ունեցել ընտրախախտում զանգվածաբար, եւ որի մասին իդեպ դուք չունեք այլ ընտրանքային փաստագրում, թե ունեք, որը պատրաստում եք ներկայացնել։ Տեսեք, մենք այսօր հայտարարություն ենք արել, մենք ինչ ենք ասել։ Առաջինը, ինչպես Գյումրիում, ինչպես Հրազդանում, ինչպես Վանաձորում, ընտրությունների արդյունքները ընդհանուր առմամբ ձևավորվել են քաղաքացու արած քվեարկության արդյունքում։ Այսինքն մարդը գնացել է քվեաթերթիկ վերցրել, դրել է պտիճկան։ Հիմա ինչպես։ Այո, հիմա մեր հաջորդ արձանագրումը հետևյալն է։ Մենք հայտարարություն արդեն տարածել ենք, որ իրավապահ մարմինն է գործել համատարած ընտրակաշարքների մեխանիզմ և իրավապահ վարչական բանի, վարչական և ֆինանսական ներգործության ապօրինի մեխանիզմներ և իրավապահ համակարգը ոստիկանությունը մասնավորապես անգործություն է ցուցաբերել և ստեղծվել է ընտրակաշարք բաժանողների նկատմամբ անպատժելիության մտնելորդ, այսինքն նպաստավոր հող ստացել։ Ընտրակաշարք բաժանողը իմացել է, որ իրեն չեն բռնելու։ Եվ ինքը որովհետև իշխանությունը այդպես հրահանգել է։ Հաջորդը, եթե մենք վերցնենք, տեսնենք, թե ովքեր են մասնակցել ընտրակաշարքի պրոցեսին, մենք անում ենք հետևյալ եզրակացություն. տասնյակ հազարավոր քաղաքացիներ ներգրաված են ընտրակաշարք վերցնելու կամ տալու գործընթացի մեջ, ինչը ստեղծում է հանրային հանդուրժողականության մտնոլորտ այդ երևույթի նկատմամբ և ինչը մեր գնահատմամբ Հայաստանի պետականության հիմքում դրված դանդաղ գործողության ռումբ է։ Հետևաբար մեր խնդիրը, տեսեք, օրինակ մենք ինչ ենք ասում մարդկանց, բայց այս ամեն ինչով մենք, գիտեք, կա երկու ճանապարհ, այլ մեղադրել այդ քաղաքացիներին, դրանց այսպես ասած ամենակոշտ մեղադրանքները հասցեագրել, բայց մենք ասում ենք, եթե մենք ուզում ենք այդ մարդկանց հետ խոսել, մենք ուզում ենք այդ մարդկանց հետ զրուցել, մենք ուզում ենք նայել այդ մարդկանց աչքերին, մենք ուզում ենք մեր քաղաքական բովանդակությամբ հարստացնել այդ մարդկանց։ Հետևաբար մեր քաղաքական գործունեությունը դրան է ուղված լինել, ավելին ասել։ Ազգային ժողովի մեր առաջին գործերից մեկը պետք է լինի հետևյալը։ Հիմա այդ հարցով էլ շատ բան կպարզվի, թե ովքեր են խորհրդանանում գործում։ Նոր կանոնակարգով կա քննիչ հանձնաժողով ստեղծելու լիազորություն։ Նոր կանոնակարգով մեր առաջին գործողությունը ազգային ժողովում լինելու հետևյալը՝ ստեղծել քննիչ հանձնաժողով, որը կզբաղվի տնօրենների գործով, տնօրենների բոլորի գործողությունները մանրամասն պետք է քննվեն և արժանանան համապատասխան գնահատականի։ Եվ երկրորդը, Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը ստացել է արդյոք օպերատիվ տեղեկատվություն ընտրակաշարքներ բաժանելու վերաբերյալ, և այդ ստացած տեղեկությունները ինչպես է մշակել, ինչ գործողությունները ձեռնարկել։ Այսինքն մենք հիմա խորհրդանանական ուժի կարգավիճակով մենք պետք է ստանանք բոլոր ծառայողական բնույթի օպերատիվ հաղորդագրություններ, գործակալական բաներ, զեկուցագրեր, որ ինչ էսին, ու հետո հասկանանք, այ ոստիկանության համապատասխան Պաշտոնյան, դրանից հետո ինչ արեց, և արեց, թե չարեց։ Այս երկու ձեր ասած խնդրի լուծման համար մենք այս երկու թիրախն ենք ընտրել և այս խնդրով պետք է զբաղվենք։ Այո, այդ տնօրենները պետք է արժանանան քաղաքական, իրավական և բարոյական գնահատականի։ Եվ ես ողջունում եմ այն քաղաքացիական ակտիվիստներին, ովքեր այդ տնօրենների նկարները փողոցներում փակցնում են և տակը գրում են ընտրակյաղ ծարար։ Բայց ուրիշ պրոբլեմ կա։ Դուք պատկերացնում եք, մենք մեր երեխաներին վստահել ենք այդ մարդկանց։ Մենք պետական բյուջեից մեր կրթությունը անվտանգությունից, սոցիալական ապահովությունից հետո ամենամեծ բյուջեն է։ Մենք այդ բյուջեն տալիս ենք այդ մարդկանց,
որ նրանք գնան հանրապետական կուսակցության քուչայական հեղինակություններին ծառայի, ովքեր են են, այդ ո՞նց են հայտնվել տնօրենի պաշտոնում։ Պարոն Փաշնյան, կարող ենք հարցանագրել արդյոք, որ կոպիտ բառից համար կներեք, բայց այն ու ամենայնիվ 10-ով շիկները հաղթեցին ինստիտուցիոնալ ընդդիմության։ Հա, ինստիտուցիոնալ ընդդիմության ես մոռացա անդրադառնալ։ Տեսեք, ինստիտուցիոնալ իշխանապահություն տեղի ա ունեցել, թե տեղի չի ունեցել, տեղի չի ունեցել։ Սրանից ես, այո, ես այս ընտրությունները։ Այո, տեղի չի ունեցել։ Սրանից մեր հետևությունը մեկ, ոչ թե հետևություն, փաստը մեկն է։ Ուրեմն, այդ ինստիտուցիոնալ ընդդիմությունը ձևավորվել է 7.7%-ով։ Եթե այդ ինստիտուցիոնալ կամ ասենք ենթադրենք կամ ենթադրենք 20%-ով, 30%-ով։ Տեսեք, այսօր մեծ խնդիրներ կան, ես հասուլիսում եմ ասեցի, տեսեք, մեզ գալիս էին, օրինակ, նույն ընտրական ընտրությունների օրը, մարդիկ էին գալիս, ասում են, լսեք, ես այսինչ տեղամասում, այդ բանում, այդ գյուղում, այդու մեկ վստահված անձը, այդ ցավը տանեմ, նա ասքի բանա, նա ինչ, նա որևէ բան չի կարանի, խայտառակ չեք, այդու մեկ դուք ընդհանրապես մտածում եք, ասում ենք, հա, եղբայր, ճիշտ ես ասում, կգնաս վստահը, ա գիտես, ես բանա հորոխորս տղեն հանրապետականա, ես չեմ կարա այնտեղ լինեմ։ Կամ վստահված անձերի ինստիտուտ, կամ մեզ ասում են, այ այդ վստահված անձերի ինստիտուտ, այդքան ուժեղ չկարողացակ ձևավորել եւ այլն, այ ու պահեք ձայները, վստահված անձի, եղբայր, դու պատրաստ ես վստահված, չէ, գիտեք, ես չեմ կարա վստահված։ Այսինքն, այս ենթադրենք, մենք հնարավորությունների ուժ ենք, մենք հնարավորություն ստեղծող ուժ ենք եւ հետեւողական այդ հնարավորությունը ստեղծելու։ Հայաստանի քաղաքացիներ, դուք այդ հնարավորությունից ուզում եք օգտվել, թե չեք ուզում օգտվել։ 122049 քաղաքացի գումարած մեր հազարավոր վստահված անձինք եւ դիտորդները, որոնց մենք մեր հայտարարությունում այսօր մենք ակնածանքի մեր տուրքն ենք մատուցել այն դիտորդներին, վստահված անձանց, բոլոր այն քաղաքացիներին, ովքեր գուցե նաև մեզ չեն ընտրել, բայց իրենց դիրքորոշմամբ նրանք չեն ընտրել փողի կամ հարկադրանքի ներքո, կապ չունի ում են ընտրել, եթե իրենք դա արել են իրենց քաղաքացիական գիտակցությամբ, իրենց քաղաքացիական խղճով, իրենք համոզմունքով, որ այ սա է Հայաստանի զարգացման ճանապարհը, մենք մեր ակնածանքի հարգանքի տուրքն է բոլոր այդ մարդկանց։ Շատ լավ, պարոն Փաշտյան, ապրիլի 2-ին տեղի ունեցած միջոցառում այնուամենայնիվ ընտրություն էր, թե չընտրություն, եւ դուք ձեր ձայները ստացել եք ընտրության, նկատի ունեմ election-ի շրջանակներում, թե ուղղակի մարդիկ, որոնք եկել եւ վստահել են ձեզ, որովհետեւ կարողացել են ինչ-ինչ ճանապարհներով խույս տալ վերահսկողությունից, բաց քվեարկությունից, չեն վերցրել կաշառք եւ այլն, ընտրություններ կայացել են, եղել են ընտրություններ, որպես տեսեք, այդ բառը այդ հարցի պատասխան տալիս է։ Ընտրությունը ինչ նշանակում է, առաջ դրած է բաժակ, թուղթ, գրիչ, կոշիկ, աղբ։ Հայերենը մենց է, որ չի թողում ընտրություն եւ ընտրություն բառերը միջև զանազանություն դնել, բայց դրա համար եմ հարցում, էլեկշն մասով։ Սա ընտրություն է, տեղի է ունեցել ընտրություն, մարդիկ քվեարկել են, արդյունքները ձևավորվել են քվեարկության արդյունքում, բայց կարող եմ ես ուրիշ մի հատ բան ասել։ Բայց որի մասին ասեք, քրեական։ Այո, Հայաստանի ամենապոպուլյար քաղաքական գործիչը փողն է։ Հայաստանի ամենապոպուլյար քաղաքական գործիչը փողն է, Հայաստանի ամենապոպուլյար քաղաքական գաղափարը փողն է, Հայաստանի ամենապոպուլյար քաղաքական տեսլականը հուսահատությունն է, Հայաստանի ամենահեղինակավոր քաղաքական գործիչը փողն է, բայց Հայաստանում հուսահատությունը չի հաղթել 100%-ով։ Հայաստանում հույս կա եւ Հայաստանում կա 100,000-ով քաղաքացի, ովքեր գիտեն, որ այս իրավիճակի ձելք կա, եւ մենք անմնացորդ այդ քաղաքացիներին ծառայելու ենք, որ ծառայելու ենք նաեւ մյուսներին, այդ հույսի, այս կղզին դարձնելու հույսի օվկիանոս։ Պարոն Փաշտյան, ձեր ստացած մանդատների քանակը 9 է, դուք չեք կարողանալու ազդեցություն ունենալ որոշումների կայացման վրա, ինչպես նշեցի առաջին հարցում, ի՞նչ եք ունենալու։ Գիտեք, ես ձեզ էսպիսի բան ասեմ, որովհետև ըստ էության կներեք 5-րդ գումարման ազգային ժողովի պատկերն է մի քիչ փոփոխված տարբերակով։ Եթե դուք ինձ հարցնեք, արդյոք ես ինքս ազգային ժողովի պատգամավոր լինելու բերումով որպես անհատ եւ Էդմոն Մարուկյանը ազդեցություն ունեցել է որոշումների կայացման վրա, ես դες միանշանակ կասեմ այո։ Եվ կարող եմ բերել կոնկրետ օրինակներ, որոնք այո, մենք չունենք, իհարկե ոչ այն վերսիայով, որ մենք կուզենայինք,
բայց նաև այդ որոշումները կայացվել են եւ մենք մեր ազդեցությամբ այո իրավիճակը փոխել ենք մասնավորապես սահմանապահ համայնքների մասին այդ ամբողջ ինստիտուտը այդ ձևավորվել է մեր քաղաքական ուժի եւ մեր պնդմամբ այն որ հիմա թվայնացումից հետո Հայաստանում գործում են մետրային ալիքները շարունակում են գործել դա Էդմոն Մարուկյանի հետևողական աշխատանքի եւ ազդեցության շնորհիվ այսպիսի տարբեր օրինակներ կարելի է բերել ես որևէ կասկած չունեմ գիտեք հետո շատ կարևոր է այդ ինստիտուտի գոյությունը եւ արժեւորումը այն ժամանակներում ես այսպիսի մի օրինակ բերեմ գուցե որը չգիտեմ հույս ունեմ մեծամիտ չինչի այն ժամանակներում երբ որ ես լրագրող եմ լրագրությամբ եմ զբաղվում այդ նույն միտումը կար գոյություններ հա դե որ այդքան գրում եք եւ այլն ինձ համար գործի պրոֆեսիոնալ գործի կարևոր առանձնահատկություններից մեկն այն է որ այդ ազդեցության սահմանները ընդլայնվում են ես համարում եմ որ իմ գործունեությամբ որպես լրագրող եւ խմբագիր ընդլայնել եմ այն սահմանները որում լրագրողը կարող է ազդեցություն ունենալ եւ ես թույլ տվեք ասել ես իմ պատգամավորական գործունեության ամեն հաջորդ օրը ես ինձ ավելի ազդեցիկ եմ զգացել քան նախորդ օրը եւ թույլ տվեք ասել որ 9 հոգանոց խմբակցությամբ մենք շատ ավելի լուրջ ազդեցություն ենք ունենալու process-ների վրա եւ որոշումների կայացման վրա քան որևէ մեկը սпасում Ահա, պարոն Փաշտյան, դուք նշեցիք, որ Հայաստանի ամենաազդեցիկ քաղաքական գործիչը դա փողն է։ Գուցե արժի օրենսդրական փոփոխությամբ ընտրակաշարք այնու ամենայնի վավերացնել եւ քաղաքական միտք գեներացնելու փոխարեն ֆինանսներ գեներացնելու գնել ձայներ հետագայում ավելի։ Ուրիշ իդեա կա, որին ես մի ժամանակ հումորով էի վերաբերվում, բայց մեկ երկու տեղ որպես հումոր, երբ որ պատմեցի, լուրջ մարդկանցին, չէ, լուրջ մարդկանց միջավայրում խոսակցություն լրջացավ։ Եվ մարդիկ կային, որ ասում են, լսի, այդ հումորի թեմա չի, մի հատ լուրջ կարող է դա լուծումը լինի։ Հիմա դուք էլ գրոտեսկ եք անում, բայց հիմա ես իսկապես այդ թեման լրջացնեմ։ Ինչի մասին է խոսքը։ Մարդը ընտրակաշարքա վերցնում եւ գնում է կատարում քվեարկություն, ճիշտ է։ Դրանով ինքը ազդում է այն ընտրողների որոշման վրա, ովքեր քաղաքական բովանդակային ընտրություն են կատարում։ Իդեան հետեւյալն է։ Իսկ կարող է արդյոք Հայաստանի Հանրապետություն լինել օրենք հետևյալի մասին։ Օրենք քաղաքացիները, ովքեր ընտրակաշարք են ուզում, պետությունը նրանց տալիս է, օրինակ 15 կամ 20000 դրամ, իրենց անձնագիրը 15 օրով, այսինքն քվեարկության շրջանում պետությանը հանձնելու դիմաց։ Այսինքն մարդը հրաժարվում է իր ընտրության իրավունքից որոշակի գումարի դիմաց, որովհետև ինքը գնում է փող ավերսում, գնում կներեք մի հատ հանցագործի է ընտրում։ Կամ չգիտեմ, որևէ մեկի, պետությունն իրան ասում է, դու փողն ես, այսինքն քեզ ոչ թե երկրի ճակատագիրն է հետաքրում, այլ քո 15000 դրամը։ Եթե մարդը ասում է, այո, պետությունն ասում է, վերցրու քո 15000 դրամը, տուր ինձ քո անձնագիրը, դու ընտրական իրավունքից քո մի գնա ընտրության, այսինքն դու այդ փողի փոխանակում, ես ասում եմ, սրան բան էի վերաբերվում, որպես հումոր էի վերաբերվում, բայց եթե հիմա դուք էլ եք այդպես ասում, բայց կարող է նաև լինել այդպիսի մեխանիզմ, որովհետև մարդը կունենա իր ակնկալած գումարը, եթե մարդը չի ուզում, չի ուզում ա գնա ինքը իր քաղաքացիական պարտքը կատարի, շատ լավ թող գնա կատարի։ Բայց սա մի մեխանիզմ է, որի մասին պետք է մտածել, բայց ես ես ուրիշ բան ասեմ։ Հայաստանում ես հայտարարել եմ եւ հիմա էլ պատասխանատու ասում եմ, այն պահին, երբ ելք դաշինքը կստանձնի Հայաստանի պետական իշխանությունը, ես բացառում եմ, որ որը մեկը կարողանա ընտրակաշարք բաժանել եւ վերցնել։ Բացառում եմ։ Ընտրակաշարքը հնարավոր է, եթե ոստիկանությունը լինի ոստիկանություն, բարիսենի իմաստով, ինչ նախատեսել է քրեական օրենսգիրքը եւ ընտրական օրենսգիրքը, որևէ մեկը չի կարող ընտրակաշարք բաժանել։ Որևէ մեկը։ Այդ ո՞նց է օպերատիվ տեղեկություն են ստանում, որ ասենք ենթադրենք պատրաստվում են աշտարակ գրավել Սերժ Սարգսյանի ինքնաթիռը խփել Սերժ Սարգսյանին սպանել, բայց ընտրակաշարք բաժանելու վերաբերյալ բան չեն ստանում, օպերատիվ տեղեկություն։ Այդ ո՞նց է Սերժ Սարգսյանի կյանքը փրկելու համար, այսինքն Սերժ Սարգսյանին սպանողներին շատ օպերատիվ հայտնաբերում են, իսկ Հայաստանի պետականությունը սպանողներին չեն կարողանում հայտնաբերել։ Ես դեմ չեմ, որ Սերժ Սարգսյանին սպանելու փորձ անողներին հայտնաբերեն։
բայց պետությունը սպանողներին նույնպես պետք է հայտնաբերել։ Եվ այսօր փաստացի իրավապահ համակարգը, ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը, քնչական մարմիններ, օպերատիվ ծառայությունները զանգվածային կերպով հրաժարվել են հայտնաբերել եւ համապատասխան պատասխանատվության ենթարկել Հայաստանի Հանրապետությունը սիստեմատիկաբար որպես պետություն սպանողներին։ Եվ ես այդ մարդկանց այսօր ասում եմ, բոլորին հատ առ հատ, այն քուչից սկսած այս բաներից, այն պապազողներից մինչև այդ մարդիկ, այդ մարդկանց դեմ ուղղված ալնելու մեր քաղաքական պայքարը։ Այդ մարդկանց դեմ մենք պայքարելու ենք բոլոր հնարավոր միջոցներով։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Փաշինյան հարցազրույցի համար, շնորհակալություն նաև ձեզ, շարունակեք հետևել Սիվիլնետին։